կամ հարցը պայմանագիրը երկրում դիտվում է։ Ինչ ես չէի ասում ոտակավորերին, որովհետև պայմանագիրը պետք է տեքստը աշխատեն տեքստը վրա, պետք է պայմանագիրը կրկել, որ պայմանագիրը պետք է թաքուն չեն կրկել, որով պետք է իմանաք Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում, ես որ պայմանագիրը կնքվի, պրոցեդուրալ իրավական խնդիրներ կամ պետք է անցնի այդ պրոցեդուրաները, այդ դրանից հետո դուք ազգանջով, երբ որ դուք ազգանջով, մենք ես կտեղեկացնենք։ Տիակը մոտավոր ակնկալիք կա, որ այսպես շեշտադրումների վեկտորը կփոխվի դեպի Ադրբեջան եւ հավասարության նշանակ կթուլանա։ Այսինքն այն ինչ որ հասարակական մենք ակնկալում ենք նրանց կողմից։ Եթե ակնկալիք չլինի, դժվար է պարոն նախագահ հեռանկար այս խանի նախագահի հանդիպումից հետո դուք ինչ եք սպասում։ Ես կարծում եմ, որ մեր գործընկերները նախագահի այդ հարցին նախագահի ազդակները ուշադիր լսել են, կարող են երկու ֆունկցիաներ։ Եկեք, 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 ե